Քաղաքականությունը անբարոյականությունը չէ, այդպիսի բան է։ Ճիշտ իրենց մասին են ասել։ Փաշինյանի քաղաքացիական պայմանագիրը ստել է 688761 մարդու, դրա համար է Բագրատ Սրբազանը անբարոյականության համար մեղադրում վարչապետի թիմին։ 21 թվին նախընտրական այդ ծրագրի մեջ կամ ժամանակ, ինչու է իր անում դա։ Ինչու չէ իր ասում այն ժամանակ պետք է ասեի, որ Արցախը Ադրբեջանն է։ Ինչու է իր ասում Շուշի հադրութի անջատում անում փրկության։ Ինչու է իր ասում Շուշի հադրութի դեօկուպացիա։ Այո, իհարկե։ Փաշինյանն այս հարցին պատասխանել է անցած տարեվերջի հարցազրույցներից մեկում։ Անակնկալ։ Ըստ նրա 2021-ին կուսակցության նախընտրական ծրագրում իրենք նախատեսել էին ոչ թե Հադրութի եւ Շուշիի վերադարձ, այլ այդ բնակավայրերից տեղահանվածների վերադարձ։ Պարոն վարչապետ, ձեր ընդդիմախոսներն ասում են, եթե դուք այդ ամեն ինչը տենց խորությամբ, թե ինչքան վատ են մեր գործերը, գիտեք, ինչու ձեր նախընտրական խոստումների մեջ ներառեցիք Շուշին, Հադրութը հետ բերելու փրկություն հանուն այդ թեզերը ինչու բերեցիք։ Չէ, տեսեք, այնտեղ խոսքը եղել է 21-ի ընտրությունների ժամանակ, խոսքը եղել է այդ բնակավայրերում եղած հայկական բնակչության այնտեղ ապրելու հնարավորության մասին։ Բայց ԿՊԱԿ-ների նախընտրական ծրագրում նախատեսվում էր առաջնահերթ հասնել Շուշիի, Հադրութի դեօկուպացիային, դրանք Արցախի վերահսկողության ներքո վերադարձնելուն։ Ձեր հարցը լուծված է։ Ահա 2021-ի խորհրդարանական ընտրություններին ԿՊԱԿ-ների նախընտրական ծրագրի Արցախի հիմնախնդիր մասը։ 9 պարբերությունից 8-ում Փաշինյանի թիմը խոստումներ է տալիս։ Այստեղ պնդում է, թե բանակցային գործընթացում Հայաստանի առաջնահերթություններից է լինելու այն տարածքների դեօկուպացիան, որի վրա ինքնորոշվել է Արցախի ժողովուրդը։ Դրանից առաջ պնդում էր, թե 44-օրյա պատերազմի ժամանակ Թուրքիայի եւ Վարսկանա աբեկիչների օգնությամբ Ադրբեջանը փորձել է ուժով լուծել Արցախի հարցը, եւ ԿՊԱԿ-ները խոստանում են բացահայտել ռազմական հանցագործություններն ու պատասխանատվության ենթարկել մեղավորներին։ Փաշինյանի թիմը 2021-ի ընտրություններից առաջ համոզված էր, որ Արցախի ժողովուրդը չի կարող գոյատևել Ադրբեջանի ենթակայության տակ։ Ընտրողներին նաև խոսքեր տվել շարունակել լինել Արցախի ժողովրդի անվտանգության երաշխավորը։ 2023-ի սեպտեմբերի 19-ից 2 տարի առաջ Փաշինյանը խոստացել էր գործուն օժանդակություն ցուցաբերել Արցախի պաշտպանության բանակին։ Սա է քաղաքականությունը, գնալ մարդկանց խաբել անընդհատ, սուտ խոսել։ Փաշինյանն իր նախընտրական ծրագրի հրապարակումից հետո նաև երկրի բարձրագույն ամբիոնից է կրկնել Արցախի անվտանգությունն ապահովելու խոստումները։ Կառավարությունը մտադիր է կիրառել առաջին հերթին քաղաքական եւ դիվանագիտական գործիքակազմը, որպես առաջնային նպատակ ունենալով Հայաստանի եւ Արցախի շուրջ անվտանգային միջավայրի կայունացումը։ 2021-ի օգոստոսի 24-ին ընտրություններում արդեն հաղթած Փաշինյանը կառավարության ծրագիրը ներկայացնելիս խորհրդարանական ամբիոնից տասնյակ հիշատակումներ է արել Արցախի եւ այն մասին, թե ինչքան շատ ջանք է գործադրելու, որ արժանապատիվ ու բարեկեցիկ ապրեն արցախցիները։ Ջանք չի խնայվելու Արցախում արժանապատիվ եւ բարեկեցիկ կյանքի պայմաններ ստեղծելու համար։ Այս նպատակներին կառավարությունը հասնելու է Արցախի իշխանությունների հետ համագործակցության խորացման, ինչպես նաև Արցախի հետ գործակցության նոր ձևաչափերի ստեղծման միջոցով։ Միջազգային իրավունքում Սամանադրագետ Գոհար Մելոյանն ասում է, իր ծրագրի հիման վրա է Փաշինյանի թիմը ստացել 688,000 ընտրողի քվե, իսկ հիմա այդ մարդկանց թողել է խափված։ Իդեմս քաղաքացիական պայմանագիր կուսակցության խզել է իր քաղաքացիական պայմանագիրը քաղաքացու հետ։ Ու առնվազն իրենք ճգնաժամային իրավիճակ են ձևավորել թե մեր երկրում, թե իրենք խախտել են վստահության քվեն, որը իրենք քաղաքացին ընձեռել է, ուստի եւ հետեւություն են ուղակի անում, որ իրենց հղումը հանրության տվեց քվեին եւ ժողովրդային, որը պարբերաբար օգտագործում են եւ որին պարբերաբար ապավինում են, այլևս արդիական չէ, այլևս տեղին չէ։ Ըստ Սամանադրագետի մայր օրենքը չունի առանձին դրույթ նախընտրական եւ կառավարության ծրագրերը խախտած քաղաքական ուժերին պատասխանատվության ենթարկելու համար։ Մեր սահմանադրությունը որպես իրավական հիմք
ազգային ժողովի արձակման համար այն հանգամանքը, որ արդեն իսկ ընդունված կառավարության ծրագիրը չի կատարվում, ուղղակիորեն չի նախատեսել այս հիմքերը կան, երբ է դադարում ԱԺ-ի լիազորությունների դադար գործունեությունը, լիազորությունների ժամկետը երբ է ավարտվում, բայց չկա այս դեպքը ու այս հիմքը, որ եթե այդ իշխող ուժը, որի գործունեության ծրագիրը ընդունվել է որպես կառավարություն եւ այն հերիք չի կատարում, այլ ուղղակիորեն հակասում է իր կողմից սահմանված ծրագիրը, այդպիսի հիմքը բացակայում է։ Ըստ մասնագետի, համանդրությունը այլ քաղաքական ուժերին է տալիս հնարավորություն ծրագրերը խախտած ուժերին իշխանությունից հեռացնելու գործընթացներ սկսելու համար։ Կառավարության ծրագրում ուղղակիորեն ամրագրված իրենց խոստումների եւ պարտավորվածությունների, որոնք իրենք ստանձնել են օրենսդիր մարմնում, արդեն իսկ իրենց քաղաքական ուժի տապալման հիմքերից ու հիմնավորումներից մեկն է։ Արցախի մասով տված խոստումների չկատարումը շատ ժամանակ աշխարհակաղակական տարբեր գործընթացներով են արդարացնում ԿՊԱԿ-ները։ Ըստ Մելոյանի, արցախյան հարցից բացի շատ հարցերում են Փաշինյանի թիմի գործողությունները հակասում նախընտրական ծրագրին։ Տնտեսական, արտաքին քաղաքական տասնյակ խոստումներ են գետնով տրվել։ Ալբերտ Սերոբյան, Աշոտ Մնոյան, Սմբատ Ասլիկյան, Հայլուր։